Հա, հենա։ Կանխատեսելի, այսպես ասած, նաև արդյունքներից խոսեց հենց փաստաբանը։ Դուք ինչ եք սպասում, ինչ սպասել այս նիստից։ Դե, հասկանում եք, բացարձակ անկանխատեսելի բաներ են տեղի ունեցել։ Զարմանալիորեն արդեն որ երրորդ, չորրորդ սրբազան հոր հանդեպ ու խոսքը գնում է այն սրբազան հայրերի մասին, ովքեր կանգնած են մեր եկեղեցու վեհափառ հայրապետի կողքին, զարմանալի կերպով չորսի նկատմամբ էլ հարուցվում են շինծու հորինված քրեական գործեր, եւ զարմանալիորեն բոլորին կալանավորել են, կարծում եմ Արշակ Սրբազանի նկատմամբ Մասիս Մելքոնյանը չի զարմացնի։ Դե շատ զարմանալի էր, որ հենց Մասիս Մելքոնյանը ընտրվեց որպես դատավոր, ինքն էլ միշտ աչքի է ընկել անաչառ, բացարձակ իշխանության հրահանգները չկատարելով եւ այլն։ Այս իհարկե, եթե որպես կատակ անել, եթե որպես իրականություն, այդ կատակները անում ենք նրա համար, որ իրականության դժոխքից, իրականության գրոտեսկից, իրականության խայտառակությունից հնարավորություն ունի ինչ-որ մի քանի վայրկյան շեղվելու։ Տեղի է ունենալու հետեւյալը իմ համեստ կանխատեսումներով։ Մասիս Մելքոնյանը չի զարմացնի ոչ մեզ, ոչ իշխանություններին եւ կալանավորի Արշակ Սրբազանին։ Ես ամեն դեպքում ուզում եմ, որ մեր քաղաքացիները, չնայած պարոն Բաբայանը, իմ գործընկերները մինչ այդ ասեցին, մի քանի կետ ֆիքսեն, էլի շատ կարեւոր։ Խոսքը գնում է 2018 թվականի դրվագի մասին, որտեղ մի քանի հոգի ցուցմունք ա տվել, որ իբր իրանց մոտ հայտնաբերված թմրանյութերը իրանց գրպանը գցել է Արշակ Սրբազանը։ Ես ճանապարհին տեսնում էի լրատվականներից մեկը մի կոմիքս էր պատրաստել, որ իշխանությունները հավանաբար առաջնորդվել են հետևյալ սկզբունքով. ինչ անենք Արշակ Սրբազանին բռնենք, դե երևի գրպանը թմրանյութ գցենք, հետո հասկացել են, որ սքեմը գրպաններ չի ունենում ու որոշել են Արշակ Սրբազանին վերագրել, որ ինքն է ինչ-որ մեկի գրպանը թմրանյութ գցել։ Սա խայտառակություն չի, սա անաստվածություն է, սա անբարոյականություն է։ Իսկ ընդդիմությունը ինչ է անում, որ ինքն էլ դառնա կանխատեսելի, որ կարողանա համարժեք արձագանքել։ Հերթով հատ առ հատ գնում է դատվելու, եթե իրականությունը ասենք։ Հատ առ հատ բոլորին կոնսոլիդացիա ականատես չեղավ։ Նախ ես չեմ կարծում, որ քաղբանտարկյալների եւ եկեղեցու պաշտպանության հարցում կոնսոլիդացիայի բացակայություն կա, ես ամենայն դեպս չգիտեմ ընդդիմադիր ով հայ առաքելական եկեղեցու դեմ արշավի հայ առաքելական եկեղեցու դեմ արշավի եւ կամ քաղբանտարկյալների թեմայով չի կիսում ընդհանուր կարծիքը։ Ինչ վերաբերում է ինչ անել, այո, ձեր նշած կոնսոլիդացիան, բայց ոչ միայն ընդդիմության, այլ նաև ժողովրդի այլընտրանք չունի։ Փաշինյանը այսպես անելու է մինչև ընտրություններ ու ավելի վայրագ է սկսելու այս ամեն ինչը շարունակել ընտրություններից հետո, եթե հանկարծ վերընտրվի։ Մենք անհրաժեշտություն ունենք օր առաջ սա կասեցնել։ Սա առանց մեր բոլորի համատեղ, երբ որ ասում եմ բոլորի, նկատի ունեմ հայրենասերներին, նկատի ունեմ մեր քաղաքացիներին, համատեղ պայքարի չի կասեցվելու։ Հույս դնել նրա վրա, որ կեսից Փաշինյանը կհասկանա, որ սրիկայություններ է անում ու կդադարի դրանք անել, անիմաստ հույս է։ Անդադար ամեն օր ինքը փորձելու է բոլոր լծակներով, արդեն ծիծաղելու էլ չի, արդեն անհասկանալի լծակներով բոլոր այլախոհներին ճաղերի ետևում թաքցնել։